Բարոյական համարում եք, որ վեհափարի այցը ձեռնարկաբերդ հանրային հեռուստաընկերությունը ցույց չի տա։ Առհասարակ այս իշխանությունների ցանկացած, այսպես ասած, գործողություններ անբարոյ է։ Այս քայլը եւս անբարոյականության մի ցուցանիշ է, որը իրենց, այսպես ասած, բնութագրող քայլ էր։ Դրանից բացի ուրիշ բան չէր կարելի սպասել ուղղակի։ Իհարկե ոչ։ Միանշանակ ոչ։ Վեհապարը մեր եկեղեցին պետության բացակայության ժամանակ պահապանները մենք մեր յուրատիպություն, ինքնատիպությունը, մեր ազգը։ Դրանից ավել բան չեմ կարող ասել։ Դե բանով չեմ հետաքրքրում։ Անենց հայտնի հարցեր եք տալի, որ պատասխանելը քիչ ավելի բան հարցեր եք, էլի։ Հասկանալի է ամեն ինչ, կանելու։ Չէ։ Լավ, ես եկեղեցի բախ կներ, այդ եկեղեցական հարցերից հեռու։ Իհարկե ոչ։ Դες արդեն մի տարուց ավել է, վեհապարը չեն թողնում, որ ինչ-որ մասնակցի։ Ну, ցուցադրեն, էլի։ Իսկ ինչի են քաղաքականության, երկրղեկավարի, եկեղեցիներին ո՞նց ասեմ։ Այլ ես ինչ կրոն են ուզում թազա ստեղծեն։ Այո։ Ինչու՞։ Որովհետև մենք չենք համարում իրան վեհապար։ Բայց ինքը հանրային հեռուստաընկերություն իրավունքը ինչ որ բան է ցուցադրական։ Այդ իրավունքը մեր հանրայինն է, մենք չենք ուզում իրան տենան։ Մի բան էլ պակասալ է։ Վեհապարին պետք է վտարեն։ Անբարոյական մարդ է, ինչ վեհապար։ Հայաստանի Հանրապետությունում վեհապար չկա։ Կա մի հատ անբարոյական մարդ, որ ամբողջ եկեղեցու սպասավորներին սարքել է իր օրին։ Բավարարված եք։ Ով է վեհապարը։ Ուր անդեղ վեհապար։ Սկսենք դրանից։ Ճիշտ է։ Չի, ինչ է, ճիշտ է։ Ամեն ինչ ձևական է։ Ես չեմ համարում իրան վեհապար։ Դե երևի համարում է նորմալ է, ինչ ասեմ, վեհապարը, բայց իրան նորմալ է պահում, որ ասենք մեկն էլ կամ այն մյուսը։ Մնացած բոլորը լուսաբանել են բացի հանրային։ Դե ուրեմն մի բան գիտեմ, որ չեմ լուսաբանել։ Ձեր համար նորմալ է դա։ Հա, նորմալ է, եթե վեհապարը իրան որպես վեհապար չի պահում, իհարկե նորմալ է։ Ինչը ձեզ դուր չի գալիս։ Ամեն ինչ, ինքը ոչ մի բանին էլ տեր չի կանգնում որպես վեհապար, ոչ դիրքում չի մնում, էլի։ Վեհապար կարգավիճակը գիտեք։ Ինչպիսին պետք է լինի հայազգի վեհապարը։ Ինչպիսին պետք է լինի։ Դուք ազգի շահերը պահպանող։ Դուք իրավունք ընդամենը, ունեք այդքան բառը կասեմ։ Դուք կարող եք գնալ իրանից։ Հա, իրան լրագրող են, մենք բան չունենք ասելու, իհարկե բոլորս էլ գիտենք։ Բոլորս էլ գիտենք։ Մեկին ինչի հենց այդպես միանգամից մեկը նոր ինձ ասում է եկել ես խորոված ուտելու, եկել եմ աճ կթանելու, չեմ եկել խորոված ուտելու։ Չի կարելի խորոված ես իմ դիրքում խորովածը ինքնից ստեղծված է, որ մենք ուտենք քաղաքացիորա, մենք էլ ընդամենը քաղաքացի ենք, իջել ենք մեր օրը վայելելու։ Մեր երկրի, մեր պետության քաղաքացի շնորհակալ ենք շատ։ Ով ինչ անում է, երկրի համար է անում, լավ է անում, վատը է անում։ Այդ որ այսօր եկել են երկիրը ձեզ դուր է գալիս, հա? Ինչի այդ հարուստն ու այդ օլիգարխը, այդ հայրենասեր հայը չի եկել կանգնել պետության կողքին։ Ինչի չի եկել կառավարության կողքին։ Փաշինյանն ասում է օլիգարխներ չկան։ Բա ինչի եկել։ Այն մեկն ասում է հերը մեռել է եկել է։ Այն մեռելը գարթաղեր էր տար, խե եկել կանգնել պետությանը քանդանում։ Չէ, ուղղակի ժամանակին տեր չեն կանգնի, հիմա չգիտեմ ինչ համակներով անցնում, որ համախմբվեն մեր Հայաստան աշխարհը լրիվ քանդեն հավասարացնեն հողին ու հանգիստ վայելեն իրանց այն հավաքածը, իրանց այն կուտակածը։ Տեսեք, այսօր քաղաքացիորեն է, դուք նշեցիք, որ եկել եք մասնակցելու։ Այս պահին հիմա ձեզ հպարտ քաղաքացի։ Այո, իհարկե, հպարտ քաղաքացի եմ, հենց դրա համար էլ էս եղել ամեն ինչով երկիրը սախում է։ Իմ երեխաները ծառայել են հայրենիքին։ Հպարտ եմ նրանով, որ ունենք ինքնուրույն Հայաստան, հպարտ եմ, որ ունենք խաղաղություն, հպարտ եմ, որ 50 տարի աշխատել եմ այս երկրի համար, տարբեր կառավարությունների օրոք, իմ վաստակը այսօր գնահատվել է, իմ պետությունը, իմ ղեկավարը 65 տարեկան եւ ավելի թոշակառու եմ։ Ինչ որ անում է թոշակառուների, ժողովրդի, քաղաքի, դպրոցի, մի խոսքով մեր երկրի համար նա ճիշտ է անում, մենք գոհ ենք,
Մենք շնորհակալ ենք նրանից եւ ասեմ ձեզ, այն մի փոր հացը, որ պիտի փողով առնեն ուտեն ու կորցնելու են մի հոր հաց, մենք չենք ուզում նորից դառնալ կցորդ, մենք չենք ուզում դառնալ նորից ողբերգական երկիր, չենք ուզում մարվենք, հալվենք, այն որ ասում են մի հայ մնալու, փառք Աստծո, երեք ասում են հաջորդ օրը քաղաքացիորեն են նշում, արա դուք 111 տարի անցել է, դուք նոր սուկ եք անում, բայց ամեն տարի պիտի հիշենք, մենք ունենք, ես ինքս էլ, ես ինքս պատրաստ գնում եմ եւ Ծիծեռնակապերտ եւ ինչ որ պետք է անհրաժեշտ է հիշատակի օր պետք է ունենք եւ պահում ենք, բայց նոր եղերնից հաջորդ օրը այսօր նմանխնդրի կազմակերպել։ Ինչ եղերնի հաջորդ օր, եղերնու օրից 111 տարի անցել է, մարդիկ որ հրազատին թաղում են, ամեն տարի գնում նստում ողբում են, գնում են հիշատակը հարգում գալիս են։ Մենք պահում ենք, իմ պապերը գաղթականներ են, երկկողմանի նրանց կարոտը, նրանց ապրումները փոխանցվել է մեզ, բայց երբ մեր ճակատագիրը այսպեսին է եղել, ել չենք ուզում, որ նույն ողբերգական ճակատագիրն ունենանք, թող իմ երեխաները, թորները ապրեն։ Ամբողջ Արցախը նույն ճակատագիրն Արցախին հարցրեք, արցախցուն ինչու արժանացրին, երբ որ Փաշինյանը այն ժամանակ ասում էր գնացեք, բանակցեք, ասում են, մենք քեզ մանդատ չենք տվել, քո գործը չի, դու Արցախ չմտնես, նրանք արգելեցին Փաշինյանը շարունակել։ Բայց Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնեց։ Դուք սխալվում եք, մյուս անգամ իմ ներկայությամբ, եթե միկրոֆոն եք պահել, հարց եք տվել, այդ բառը չասեք, Արցախը հանձնեց Շահրամանյանը, Արցախը հանձնեց արցախցին, ոսկիներն առան փախան, տները, դռները փակեցին, այդ ամբողջ բանակը հանձնեցին ադրբեջանցին, այդտեղ Փաշինյանը հանձնեց, թե Փաշինյանը դռները բացեց, այդ մնացած բերեց լցրեց, որ այսօր էլ կանգնեն Փաշինյանի մեջքից հարված են, լավ չեն անում աղջիկս, դու շատ լավ գիտես քո վրա ինչ բան է դրված, դու քո առաջադրանքն ես կատարում, բայց որ գնաս պարկես կասես այն պարավտատին Աստված ուներ երևի, ես Աստվածավախ մարդ եմ, ես Աստված ունեմ, մնում է կատողիկոսը, թող յուրաքանչյուրերը արածի համար պատասխան տա, կատողիկոսը երեխաներ ունի, բիզնեսներ ունի, ամեն ինչ ունի, բայց հասարակ ժողովրդին պահում են այն հավատիդ, չգողանալ, չսպանել, չթալանել, չստել եւ մարդուն քենություն չքշել, այդ ինքը ասում է, պատարակ է մատուցում, բայց այդ իր արարքով պատարակը ինքը մարում է, այն եկեղեցականը որ պատարակը կեղծիկով կաղորդի